Ես այսօր չեմ պատրաստվում բնականաբար որպես վարչապետի թեկնածու ելույթ ունենալ, ուզում եմ պարզապես ձեր թույլտվությամբ մի հարցի անդրադառնալ կապված նոր տիպի կորոնավիրուսի համավարակի հետ։ Այսօր ես պատրաստվել եմ կնոջս հետ եւ ուզում եմ կորոնավիրուսից եւ ուզում եմ բոլորին կոչ անել պատվաստվել անպայման եւ ազգային ժողովի պատգամավորներին եմ խնդրում, որ պատվաստվեն, ընդ որում լուսաբանեն այդ պատվաստման փաստը, որովհետեւ հիմա աշխարհում կա շատ լայն քննարկում եւ կա մեծ հավանականություն, որ ասենք 2021 թվականի երկրորդ կեսից կորոնավիրուսի դեմ չպատվաստված քաղաքացիների ճամփորդելու սահմանափակումներ պետք է կարող են մտցվել։ Հիմա քննարկվում է այդ հարցը, որոշում կայացվի թե ոչ, այս պահին դժվար է ասել, բայց մենք պետք է տեղյակ լինենք սրանից։ Ինչու 2021 թվականի երկրորդ կեսին, որովհետև հիմա արդեն պատվաստանյութերի շուկան, այսինքն պատվաստանյութերի մատակարարումները կարգավորվում են, այսինքն հասանելիություն ընդլայնվում է եւ պատվաստման ամբողջական ցիկլ ավարտելու համար անհրաժեշտ է մինչեւ 2 ամիս ժամանակ։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք հիմա ունենք պատվաստանյութի բավականին մեծ պաշար ձեռք բերած, ընդ որում տարբեր տեսակի պատվաստանյութերի, եւ հիմա մենք հնարավորություն ունենք սկսել լայնածավալ պատվաստումները, ընդ որում ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք հիմա թվերի անկման փուլում ենք, եւ եթե պատվաստումը ճիշտ կազմակերպենք, մենք կարող ենք արագ տեմպերով հաղթահարել համաճարակը, եւ ինչու է սա կարեւոր։ Ես խոսեցի Հայաստանի քաղաքացիների դեպի արտերկիր մեկնելու հնարավոր սահմանափակումների մասին, չպատվաստված, այսինքն սա նշանակում է, որ նույնիսկ բացասական պատասխանի դեպքում, եթե քաղաքացին պատվաստված չէ, կարող են լինել ճամփորդելու սահմանափակումներ, բայց նաև ես ուզում եմ ընդգծել, որ միջազգային տուրիստական գործակալությունների համար որպես ուղղություն ակտիվացնելու համար շատ կարևոր չափանիշ է ընտրված, թե տվյալ երկրում պատվաստումների ինչ մակարդակի արձանագրվել։ Հիմա արդեն Երևանի, Հայաստանի տարբեր զբոսաշրջային վայրերում կարելի է տեսնել բարեբախտաբար զբոսաշրջիկներ, եւ եթե մենք պատվաստման ցիկլը ճիշտ կազմակերպենք, կարող ենք վերադարձնել 2019 թվականի ծավալները, եւ շատ կարեւոր է նաեւ, որ հյուրանոցները, հանրային սննդի օբյեկտները եւ սպասարկման ոլորտի ընկերությունները կազմակերպեն իրենց աշխատողների պատվաստման գործընթացը։ Այսօր առավոտյան մենք առողջապահության նախարարի հետ քննարկում ենք, որ գուցե ինչ-որ տարբերանշան թողարկվի պետական, որ այն ձեռնարկությունները, որտեղ աշխատողների 70 եւ ավել տոկոսը պատվաստված են, այդտեղ նշվի կլինեն ռեստորաններ, հյուրանոցներ եւ այլն, որ նշվի, որ այդ ընկերություններում գտնվելը, նրանց ծառայություններից օգտվելը համեմատաբար կամ ընդհանուր առմամբ անվտանգ է։ Եվ կոչ եմ անում նաեւ պատվաստանյութերի հետ կապված շահարկումներին չտրվել, որովհետեւ ես այսօր մտածեցի, ասում են, օրինակ, որ 200 միլիոն պատվաստման դեպք ա եղել եւ 187 օրինակ կամ 200 բողոք։ Տարբեր, մեկը նույնիսկ գրանցվել է ինչ-որ մահվան դեպք։ Ես այսօր մտածեցի, որ եթե 200 միլիոն մարդ ուղակի սովորական խմելու ջուր տանք, որ ինքը խմի, այդ 200 միլիոն մարդու շրջանում ջուր խմելուց հետո կարող են մարդիկ լինեն, որ կվատանան, վստահաբար մարդիկ կլինեն, որոնք կմահանան, որովհետև բարեբախտաբար մարդիկ մահանում են, դժբախտաբար, ներողություն, դժբախտաբար մարդիկ մահանում են, եւ կոչ եմ անում այդ քարոշչական տրուկներին, հնարքներին չտրվել, եւ կորոնավիրուսը նաեւ հատկապես հարային լիդերներին, առաջնորդներին կոչ եմ անում սեփական օրինակով ցույց տնել այդ պրոցեսի կարևորությունը։